stați drept, da? Vă înțeleg că sunt Ինչն է կիսատ է սպայտելության։ Իրնացատ է դուսավորդը սունների դանումը չեն կողնորոշում, բայց հեծորդ են բերխական կողնորոշուց, դա է ինգիցում է դանացատ է դանումը։ Պտի մտաց ենք ես կողմ տեր։ Ես կողմ ենք կամրջի նման ասկացնիք, արվում այլ։ Ասիք լուծելի։ Հուծված է, սումերը դրված։ Հուծված է, արվում։ Հանակ վրային ալ, պետ կմտեղ ալ։ Իսկ ծրագիրը սկսել այլ եք է ծուրել։ Նկատուն եմ նախագիծ կա։ Նախագիծ կա, արդեն նաև շահած բան է։ Դերնատված է վերջի պատը։ Ես հին ճանապարհն է։ Մենք հիմա սենց ենք այստեղ, այս պատարոտն է։ Այստեղ ու մտելիք է։ Այստեղ։ Պա դպրոցի մասին ինչ եք մտածում։ Եկեղեցին ենք վերականգնում։ Իրոք ստեղ շատ լավ հրապարակի տիպի բան է։ Ասենք ամենալավ ծրագրերից մեկը, որը որ այս բնակարանաշինության ծրագիրն է, ինձ թվում է բոլոր տեղերը այդ խնդիրը առաջանում է։ Հա, երկու տարի ես կա մեր կառավարությունը խնդրում, աղաչում, պաղատում, ասում էր օգտվեք այդ ծրագրից, գիրանց, ոսկեպար, բաղանից, խնդրում ենք օգտվեք այդ ծրագրից, մատով են անում, ինչ եք ստից մտից բաներ եք ասում, հիմա եկավ 2000-ը լրացավ, մի հատ պաուզա վերցնենք, հիմա սաղ տեղերն ասում են վաշ, բայց ծրագիրն ինչ է։ Հիմա մի քիչ կմտածենք, ուզում ենք վերլուծենք այդ մեր փոքր խոչընդոտները, հասկանանք, որովհետև մենք էլ ենք հասկանում, որ կարողա տեղեր կա, որ խոչընդոտներ կա, մենք չենք նկատում, բայց մարդիկ պրակտիկ կյանքում չեն կարող օգտվել։ Հիմա մենք այդ ծրագիրը ավելի նպատակային կդարձնենք, որ իր բուն նպատակին ծառայի, կարողանա օգտվել ըստ նրբությունների, ըստ իրավիճակի։ Դե գույքի հարցը մենք ածնում, հա, 10 ժամ կա։ Հա, 10 ժամ կա։